Էլի աչքդ բան ընկավ, թե էս անգամ արցունք ա։ Պետք է էս պատմությունը ավարտվի։ Էս պատմությունը դեռ չի էլ սկսվել։ Ի՞նչ ա եղել, որ սենց ես խոսում։ Դու չուզենալով ես չէ՞ ասում էս ամեն ինչը։ Բայց խնդրում եմ, ինձ բաց թող։ Ընդամենը պետք է ստորագրենք այս պայմանագրի տակ ու ամեն ինչ կվերջանա։ Քեզ թվում է այս ամեն ինչը ինչ արվում է պայմանագրի համար, ա արվում, հա, Բելա։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ, Մելս։ Ինչի՞։ Ինչի՞ չգիտես։ Ինչ եղավ մի գիշերում, որ դու սենց որոշեցիր։ Ես Շաքեն քեզ կօգնի։ Ես Վարդանին կասեմ, ինքն էլ քեզ կօգնի։ Ես էլ կփորձեմ այնպես անել, որ քո գնահատականները մնան նենց, ոնց կան։ Ու այդքանով կսահմանափակվենք։ Ինձ թվում էր, մենք ընկերացել ենք, Բելա։ Մենք չենք կարող ընկերներ լինել։ Ինչի՞։ Պատճառը արշավի օրը եղած դեպքերն ա, հա։ Բելա, երբ որ մենք մենակ էինք լճի ափին, ես կներես, եթե ես քեզ նեղացրել եմ, բայց հավատա, ես իրավունք ունեմ իմանալու, թե ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, Մելս, ոչ մի բան չի եղել։ Ես ուղղակի հոգնել եմ հրամաններ կատարելուց, հոգնել եմ ենթարկվելուց։ Ոչ մի բան չի եղել, ես էսպես եմ որոշել ու վերջ։ Ու ես էլ քո կողքին չեմ նստելու ու հիմա պետք է համակերպվենք, որ ամեն ինչ արդեն սենց ա լինելու։